Անդրանիկ Մարկարյանը ինքը երևույթ է եղել, ոչ միայն քաղաքական կյանքում, այլ նաև ազգային պետական կյանքում։ Ինքը մարդ էր, որը լինելով կուսակցության առաջնորդ երբեք կուսակցամոտ չդարձավ։ Բոլորին հայտնի է, որ ես 90-ականներին եղել եմ ընդդիմադիր Հայաստանի ունեցող ուսանող, ոնց որ իմ սկզբնական եւ այս փուլը շատ ավելի նման է, քան միջին փուլը, ընդդիմադիր ենք եղել։ Եվ բնականաբար իշխանությունների նկատմամբ չունեի բարյացակամ վերաբերմունք։ 2001 թվականին ընկերներից հետ գնացինք ապրիլի 27-ին Լեռնային Հայաստան դուրներ, Գարեգ Տաթևի վան, Գարեգին Նիժդեհի գլխավորությամբ 21 թվականին 1900 հռչակվել էր Լեռնային Հայաստանի Հանրապետությունը, 2001 թվականին մենք էլ մի շարք պատմաբաններով գնացինք։ Այնտեղ էր նաև պարոն վարչապետը, ես իրան չէի ճանաչում, միայն հերոսացույցով էի տեսել ու կառավարության անդամները։ Դրանից հետո ինքը որպես հետո եմ էլի արդեն անալիզ անում, որպես նորմալ հայ մարդ, բոլորին հրավիրեց հացի, այնտեղ հացի տեղը պարզ է։ Մեկը ասում է դուք կարևարքան եք, մյուսն ասում է դուք ես եք, մեկը սենց է։ Ինձ էլ հերթը հասավ, ես էլ մի երկու բաժակ արդեն թթիարա խմած եմ, ինքը մի քիչ ավելի անկեղծած է, Նիժդեհի առաջնորդապաշտության մասին գործին է, դրա մասին խոսեցի, մեղմ ասած ինքը քննադատական էր էլի։ Ինքը ինձ ասեց մի հատ հետով է այդ տղա, մի հատ ասեք թող գա, ես մի անգամից լրջացա էլի, մինչև Մոտեսարյան, ասի քո ինչիներ պետք էլի։ Քո ինչիներ պետք է միստես, այս նորներ, հյուրասիրում են հյուրասիրել գնալ, քո ինչիներ պետք է լար քննադատեցի։ Ես մի բան ավել կասեմ, մի բան պակաս կասեմ, խոսես չի լինում, չխոսես չի լինում, բացի պատիվ իրեն ինքը հասկացա, որ այդ իմ պահվածքը ոչ թե անդաստիարակության, լկտիության արդյունք է, այլ ազնիվ ըմբոստության։ Ինքը սենց հիշում եմ, ձեռը սենց տարավ, այսենց կրտինքս մաքրեց, գրկեց, համբուրեց, ասեց ուզում ես այս երկիրը դզվի, ասի իհարկե, ասեց պատրաստ ես քո բաժին պատասխանատվությունը վերցնելու, ասի այո, ասեց դե վաղը քեզ կզանգեն, եթե կուզես նիժդեհական տղա ես կգաս եւ կխոսենք։ Եվ ես տենց արդեն ընդգրկվեցի Նիժդեհյան ուսմունքը, մանավանդ ռազմական մանկավարժության հիմնահարցերը, բանակում գրքույկ գրեցինք, այնուհետև Նիժդեհյան գաղափարախոսությունը ներմուծեցինք դպրոցներ, ասինքն իր շնորհիվ է եղել, ասինքն ինքը մեծ մարդ էր էլի, եւ երկրորդը մի բան էլ ասեմ, ԱՄԿ-ի մասին ֆիլմ էր նկարահանվում, ես այն ժամանակ արդեն 2006 թիվը կամ 6 կամ 7 թիվն էր, կամ 6-ի վերջն է կամ 7-ի սկիզբը, ԱՄԿ-ի մասին ֆիլմ էր նկարահանվում, ես վարչապետի օգնականն էի, հայտնի հեռուստաընկերություններից մեկն եմ նկարահանում, այս հայտնի պատճառներով չասեմ, էլի չասեք ռեկլամ եք անում բան, Եվ շատ լավ ստեղծագործական խումբ էր ստեղծվել, դե բայց որպես վարչապետի օգնական, նաև որպես պատմաբան նայում էի սցենարը, գնացինք վերջի անգամ նայեցինք, այնտեղ մի հատ գործիչ կար ԱՄԿ-ական, ինքը հիմա էլ կա, Երկար Տարիներկյան գիտեն, անունը չտան, որը մեղմ ասած շատ խիստ էր քննադատում Անդրանիկ Մարկարյանի կառավարությանը եւ Անդրանիկ Մարկարյանին, եւ ես փորձեցի նախաձեռնություն ցուցաբերել, այդ սցենարից այդ մարդու անունը ջնջեցի։ Ասես պետք չի։ Ասի տենց է պետք, ես իմ վրա ու արդեն բոլորի անունը կար, բացի այդ մարդու անունը էլի չկար, իր անունը չէր հիշատակում եւ ուրիշներ տենց էր գնում։ Հետո տարանք արդեն նախավերջ օրնա դե սցենարը պետք է տանենք վարչապետին էլ տանք, որ ինքը նայի, մանավանդ ինքն էլ պետք է հարցազրույց տար, ես նայեց, դա բայց դավոյի պես չեմ անելու, էլի, բայց ռազմեջիկ ու ասում է դո ջան, չէ։ Ասես նայեց, ասեց, բայց մարդու անունը ուր է։ Ասի պարոն վարչապետ ջան, ասես ավրը քեզ քննադատում է դրան դնենք ինչ անենք, ասես դու պատմաբան չես, ասես ուրեմն իմացի։ Պատմությունը երբեք չի կարելի կեղծել։ Կարճ ունի որ ինքը իսկ քննադատում է, ինքը ԱՄԿ գլխավոր երևելի դեմքերից մեկն եղել եւ իր ձեռքով այդ մարդու անունը գրեց ու ասեց այդո սա քեզ թող դաս լինի։ Եվ որպես եւ որ քաղաքականության մեջ էլ, պատմագիտության մեջ էլ երբեք քո անձնական ու կուսակցական շահը առաջնային չդարձնես։ Եվ Անդրանիկ Մարկարյանի ստացած գլխավոր դասերից մեկը դա է եղել, որ խմբակային, կուսակցական առաջնորդի շահը չի կարող պետության շահից վեր լինել։ Կուսակցությունը եւ ընդամենը միջոց է ազգային
պետական հարցեր լուծելու համար։ Ռոմանտիկ կառավարություն չի հարցս, բայց եթե Անդրանիկ Մարգարյանը